Հնարավոր չէ չօգնել հարևանին, որը դռնից այն կողմ ունի մարդասիրական աջակցության կարիք։ Այսպիսի ահավոր աղետից հետո այսօրի պատասխան քննադատություններին կառավարության նիստում շեշտեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մյուս կողմից, իհարկե, դեռ ամանորյա ուղերձում և դրանից առաջել և կառավարության գործունեության ծրագրում մենք ընդգծել ենք տարածաշրջանում մեր հարաբերությունների որակը փոխելու մեր տեսլականը։ Ես անկեղծ շատ ցավում եմ, որ նման որոշակի մթնոլորտային փոփոխություն տեղի ունենում այսպիսի աննախադեպ աղետի պայմաններում, բայց երևի նաև օբյեկտիվորեն մարդկային ողբերգությունը երևի մարդկանց միմյանց համար ավելի հասկանալի է դարձնում։ Նա կարևորեց արտգործնախարարի այցը Թուրքիա, իսկ Արարատ Միրզոյանն իր կողմից պատմեց, որ մեծ գնահատանքի է արժանացել հայ փրկարարների աշխատանքը, երախտիքի խոսքեր են հնչել։ Նաև երկկողմանի հարաբերություններին առնչվող հարցեր են քննարկվել, որոնք իրականում բավականին արագացնում են հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Եվ ըստ էության մինչև զբոսաշրջային սեզոնի մեկնարկը, նպատակը այդպիսին ձևակերպվեց, մինչև այդ սեզոնի մեկնարկը նաև կաշխատենք ավարտին հասցնել երրորդ երկրների քաղաքացիների համար և մեր երկու երկրների դիվանագիտական անձնագրեր ունեցող քաղաքացիների համար սահմանի հատումը։ Այդ մարդասիրական բնական դրսևորումը նաև քայլ է դեպի առաջ հարևանների հետ խաղաղագոյակցության համար, ասում է քաղաքագետ Դավիթ Ստեփանյանը։ Հայաստանը արեց մի քայլ, դիվանագիտական քայլ, մարդասիրական քայլ, որին Թուրքիան չէր կարող չպատասխանել։ Եվ մենք տեսանք, որ պատասխանը, դե թուրքերը բավականին երկարատև հազարամյա դիվանագիտություն ունեն, նրանք միանգամից ճիշտ հաշվարկեցին իրավիճակը և պատասխանեցին նույն տոնով, նույն ոճով, այլ կերպ չէր կարող լինել, այլ պատասխանը կարող էր առաջին հերթին վնասել հենց Թուրքիային։ Այնպես որ դա միանշանակ քայլ էր առաջ դեպի հայ-թուրքական վերջնական հաշտեցում։ Կլինեն հետագա քայլերը, թե ոչ, այսօր դժվար է ասել, Միրզոյանի այցի արդյունքները, որոնք որ հրապարակվեցի, թույլ են տալիս ունենալ այդ ուղղությամբ զգուշավոր լավատեսություն։ 67 օր արդեն փակել Լաչինի միջանցքը, և այն չբացել այս օրերին միանշանակ վնաս է Ադրբեջանի համար միջազգային հանրության առջև։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը շատ ճիշտ քայլ կանի, եթե հիմա բացի այդ միջանցքը, հենց և փորձի փաթեթավորել դա որպես մարդասիրական քայլ, որպես բարի կամքի դրսևորում։ Եթե այս օրերին չբացվեց միջանցքը, ուրեմն այն կարող է բավականին երկար այսպես փակ մնալ, ենթադրում է քաղաքագետը։ Թեև քաղաքական ռացիոնալիզմն այստեղ բացակայում է, Ադրբեջանը միայնակ չէ այս գործում, ունի աջակից, ինչպիսին Ռուսաստանն է։ Ցանկացած նոր իրադարձություն, նոր խաղացող կամ խաղաղության տանող գործընթաց չի բխում Ռուսաստանի շահերից, գտնում է քաղաքագետ Հարություն Մկրտչյանը։ Իսկ Ռուսաստանի դաշնությունը նորից են բերկնում, այո, ջանքեր է գործադրում և փորձեր է կատարում վիժեցնել նախ եվրոպացի դիտորդների տարածաշրջան գործուղվելու այս պրոցեսը, հարված հասցնել նրանց իմիջին, նրանց հեղինակությանը, ու դա փորձում է անել Ադրբեջանի միջոցով։ Երկրաշարժի հետևանքով Ռուսաստանը նույնպես այս տարածաշրջանում թուլանում է, առաջին հերթին այն պատճառով, որ Թուրքիան հիմա չի կարող երկխոսության մեջ չմտնել հավաքական արևմուտքի հետ։ Թուրքիան հիմնականում հանդիսանում է Ռուսաստանի համար փրկողակ արևմտյան պատժամիջոցները շրջանցելու համար, ու այս իրավիճակում սա բերելու է նրան, որ Թուրքիան գնա արևմուտքի հետ երկխոսության և հնարավորինս այլևս քիչ այսպես հակաճառի արևմուտքին։ Մենք տեսնում ենք ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի այցը Թուրքիա, որտեղ առաջին հերթին քննարկվելու է իհարկե երկրաշարժը և իր հասցրած վնասները, իսկ բուն նպատակը այստեղ կայանում է Շվեդիային և Ֆինլանդիային ՆԱՏՕ-ի շարքեր ընդգրկելու հարցը, և Թուրքիան տեղյակ ենք բոլորս, որ փորձում էր վետո կիրառել առնվազն մեկի մասով, այս հարցը քննարկվի, ու Թուրքիան քաղաքակիրթ աշխարհի հետ հավաքական արևմուտքի հետ ստիպված գնալու է դիալոգի երկխոսության, որը արտացոլվելու է նաև մեր տարածաշրջանում բաց սահմաններ Հայաստանի հետ, որը պահանջն է առաջին հերթին Միացյալ Նահանգների և Եվրոմիության, որ Թուրքիան բացի սահմաններն ի վերջո Հայաստանի։ Ռուսաստանը կարիք ունի այս տարածաշրջանում պայթունավտանգ իրավիճակը հնարավորինս երկարաձգելու։ Թուրքիայի հետ հարաբերությունների հնարավոր կարգավորումը Ռուսաստանին կարող է անհանգստացնել, կարծում է նա։ Ռուսաստանի դաշնությունը փորձում է ադրբեջանական կողմին, Ադրբեջանին
մահակ որպես օգտագործել հայկական կողմի գլխին հարվածելու համար։ Այսօր էլ այդ փորձերը կատարվում են։ Լավրովի երեկվա հայտարարությունը, Լավրովի այցը պլանավորվող Բաքու, պրո-ադրբեջանական հայտարարությունները, հատկապես Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության մամլոխոսնակի կողմից, եւ այս իրավիճակում այո, Ռուսաստանի Դաշնությունը դուրս է գալու այս իրավիճակից կորուստներով։ Ռուսաստանի Դաշնությունը կարող ենք ասել, որ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների կարգավորման պարագայում փորձնելու է Հարավային Կովկասը եւ հեռանալու է Հարավային Կովկասից, բայց սա դեռ չի նշանակում, որ տարածաշրջանում դոմինանտ է լինելու Թուրքիան եւ տարածաշրջանը հայտնվելու է Թուրքիայի տիրապետության տակ։ Սա այն կեղծ թեզն է, որը փորձ է կատարվում այսօր մի խումբ ռուսական հատուկ ծառայությունների գործակալների կողմից հայկական լրատվական հոսքերի մեջ տեղադրել։ Նրանք, ովքեր աշխարհակաղակական համատեքստից դուրս են դնում մարդասիրական օժանդակությունը, հեռու են դիվանագիտական մտածողությունից, կարծում է Դավիթ Ստեփանյանը։ Այնպես որ ես կարծում եմ, որ այս այն ինչ տեղի ունեցավ Թուրքիայում, միանշանակ պետք է օգտագործվի Հայաստանի կողմից քաղաքական նպատակներով, առաջին հերթին իր հարաբերություններում Թուրքիայի հետ, եւ մենք տեսնում ենք, որ դա արդեն արվում է, երկրորդ հերթին Ադրբեջանի եւ Ռուսաստանի հետ հարաբերություններում, որովհետեւ Թուրքիայի երկրաշարժը շատ զգալի հարված հասցրեց նաեւ Ադրբեջանի եւ Ռուսաստանի, որոնք այսօր մեկը հանդիսանում է ռազմավարական դաշնակից Ադրբեջանը, իսկ մեկը իրավիճակային Ռուսաստանը, փաստորեն այսօր մեծ հաշվով կորցրեց իրավիճակային դաշնակցին այն առումով, որ Օրդոհան հիմա այնքան էլ աշխարհակաղակական դեգերումներով չի զբաղվելու, ինչպես նրան բնորոշ էր։ Եվ հիմնականում նրա ուշադրության կենտրոնը մնալու է Թուրքիայում ներքին իրավիճակը, որովհետև Օրդոհանը պատրաստվում է ընտրություններին, իսկ ինչպես մենք գիտենք, Օրդոհանի, Պուտինի եւ Ալիևի նման մարդկանց համար ամենակարևորը դա իրենց իշխանությունն է անձնական, նոր մնացածը։ Այնպես որ մենք կարող ենք դա օգտագործել։ Թուրքիան հիմա չի կարող առանց միջազգային ֆինանսական կառույցների աջակցության շտկել իր տնտեսական վիճակը, կարծում է Դավիթ Ստեփանյանը, եւ Հայաստանը պետք է օրակարգ ձևավորի հավաքական արևմուտքի հետ իր շահերը առաջ տանելու եւ արևմուտքի կողմից խրախուսվող խաղաղության եւ համերաշխության օրակարգում վճռորոշ ձայն ունենալու համար։ Շաքե Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Երևան։